Tessie Kitchen som veltar ära med. Homeloven som veltar ära med. Tudavelen där säljer katagir. Karedin engel veltar ära med. Jag påtalen djungel och jäktsanel. Kartagin enter veltar ära med. Ճանաչել իմաստություն եւ զխրատ իմանալ զբանը սանճարոյ։ Ատարեմ, արևեմ ջերմություն են ես տալիս, աղավնի եմ արագել ինչպես նաեւ ավետիս։ Բնեմ, բարևնեմ, բարի արևնեմ, բարևում եմ բոլորին։ Գնեմ, գարուն եմ, ծաղկեցնում եմ դաշտ ու խովին, նաեւ գիրք եմ ու տալիս եմ շատ գիտելի։ Տնեմ, դպրոցնեմ, դպրությունեմ, դասագիրքեմ, ու դասեմ ես ուսու ցանում։ Երկեմ ես երաշտություն, հոգիներն եմ ուրախացնում։ Զանեմ, սանկեմ ես, զնգզնգացնում եմ, զնգզնգացնում, դպրոց կանչում։ Արնեմ, էլի զանգնչեց, էլի դասի են գալում, իմ սիրելու ուսուցիչ, կարոտած գիրք են վազելու։ Ընկեր եմ, երբ ընտանիք, ես մոտ եք, դու գտում բարիք։ Մնեմ չունցած եմ, թեթև, թեթև, կրկրմ եմ, ինչ լսում եմ։ Շոտ արնեմ, ժամ եմ ես, ու ժամանակ, ժամանակին ժամանեցի, առաջի ժամին հասցրեցի։ Իրիկ դեմ ես, իրիկ ունեմ, ինչպես նաև իմաստություն։ Լտարն եմ, լուսին եմ, լույս եմ։ Խիզախն եմ, ես խրոխն եմ խորաթանքած։ Լտարն եմ, ծիրանի եմ, ծիրանագույն, ծիածան եմ, ես յոթնագույն։ Կնեմ, կաքավ եմ, երկեք գիտեմ, կաքավ եմ և կարդում եմ գարնակ օրերը։ Հտարն եմ, լաշկ եմ հրաշագործ, հիանալի եմ հիասքաչ։ Ձնեմ, ծաղուկ եմ, ձիկ եմ ու ձեռագիր։ Հտարն եմ ուղեկավար, ծեկերմարով միտադատար։ Ձնեմ, ճանաչ եմ, դժմարտություն և ճիշտ եմ միշտ։ Հտարն եմ ես նկատած եմ միասնություն։ Հտարն եմ ես յուրահատուկ, յուրաքանչյուր։ Չտարնեմ ես և չզոք եմ չավիճանը։ Պայուսակ ինչպես նաև պահկապզուկ։ Ձյունը դիտակ եմ, նվարգում եմ, ոչ էի մասնում։ Մնյակ դու, չէ, ավելյավ է ռազմիկով մեզ միստ ու պաշպանի։ Չտարնեմ ես, սուս եմ ասում, մեզ լսեք։ Վահան եմ և ուժեղ, նաև բաղթեմ հոտավետ։ Տուն եմ ես ու տանիք, տնարար եմ, տուսն եմ։ Հոպե եմ, իրս դուք, գիտեք, մի ռոպեյում ինչքան շատ բաղեք ասում։ Չտարը, ծերեք եմ, լույսը, ծող, ծուրտն եմ, ծրում, ծերեքով։ Չիմ եմ և ուշադի։ Երբ կարդում եմ գիր ու գիր, հարոս եմ մութության մեջ, ճամփա եմ ես լուսավորում։ Քնքուշք ու իրիկն եմ դարերի, քավարան եմ մեղքերի։ Եվ այն տարն եմ, որ բարերին միացում եմ ընկերացնում։ Օ, օրինակերին եմ, օրը ցույցը, օրը տետրը, օրը գիրը աշակերտները։ Դուք չեք նայվում։ Նա չէ զիմաստություն և զխրա իմանա զբանս հանճարոյ։ Արան գավարի հաճեկած գյուխում մի հրաշարի մանուկ է ծնվում։ Եվ ով իմաստում, որ այդ երեխան հույսը կդառնա ազգին հայկական։ Ու պիտի շրջի գյուղեր քաղաքներ, ու պիտի ստեղծի հայոց նշագրեր։ Եվ Մեսրոպ Մաշտոցից մնացել եմ հայոց տառերը, մեր սուրբ գրերը։ Ինչ մտքեր
ես հայոց լեզուն Մարիտիս, պես անուշ ես դու։ Կզնում եմ ես հպարտանում, կարդում գրում, արտասանում։ Ուր է հնամքում է դիներ, հայոց լեզուն մեր առաջության մեր ճամփան, այբու բենն է մեր սոգյա, ուշ է տալիս մեր պաստին, միասնություն մեր ազգին։ Իմուսը չգիտի ջերմը բարի թոքողնյա դինձահոտ կլինի։ Քամի ջերմ խոսքից անկեն ժպիտից թևեր եմ առնում երկնքում թրչում։ Կտանեմ խոսքերը վեսեմ չեն թողնի, անհետ խավարում կոչ չեն։ Դրանք ինձ կօգնեն, որ խոհեմ լինեմ, կյանքիս կամբողջը ամբոր կառուցեմ։ Դու եղիր քարոզ, միշտ ինձ հետ կողքիս, ուր էլ որ գնամ, միս է դուր կյանքիս։ Հայացքդ բարի, չեմ ու սիրելի, քեզ միշտ կհիշեմ իմ ուսուց ճուրը։ Իմ սիրելի Այբենարան ամենաթանկ իմ կանձերը։ Տանը ուրախ հանդեցրան, ես նենք տալիս մենք ես։ Արդեն գիտենք, գրեր, կարդալ զինքեր ունենք, հայոց գրեր։ Այսօր տանը ուրախ հանդեցրան, ես նենք տալիս մենք ես։ Բաժանվում ենք, բայց ես գիտեմ, որ մենք հաճախ կհանդիպենք։ Թե որ ամեն գիր կարդալիս նրա միջից կժպտաս ինձ։ Սիրելի Այբենարան, ամենաթանկ իմ գանձարան, այսօր մեզ տոն է և ուրախ հանդես, հրաժեշտ ենք տալիս մենք ես, այսօր մեզ տոն է ուրախ հանդես, հրաժեշտ ենք տալիս մենք ես, Երեխաների մամուլը լինում է քեզ միջով էի կարծես, լավ։